Եվ միության երկրների դիտորդները, որոնք գտնվում են Հայաստանում, չեն կարծում, թե լուրը նպաստ են բերում մեր պետության անվտանգությանը, բայց Իրանում այդ դիտորդները դիտարկվում են ոչ թե Եվրամիության երկրների դիտորդներ, այլ ՆԱՏՕ-ի անդամ պետությունների դիտորդներ, հետևաբար իրանական կողմից այդ անհանգստությունը կա և դա փոխանցվում է, նաև գիտակ դիվանագիտական բաց հայտարարությունների միջոցով է դա փոխանցվում, ուստի ես չեմ հասկանում, թե ինչու ասենք օրինակ Իրանի հետ համատեղ զորավարժության անցկացումը մեր անվտանգությունը չի կարող ապահովել, իսկ հեռադիտակով զինված շատ հարգանքով են վերաբերվում իրենց և ասեմ այսպես շնորհակալ եմ իրենց իրականացրած դիտարկումների համար, դիտարկումներ են դրանք, հիմա ինչու չի իրականացվում այդ զորավարժությունների մեխանիզմով Հայաստանի անվտանգության ապահովման գործընթաց, բայց ինչ-որ պատրանքային, ասեմ այսպես, դիտորդների վրա հույս դնելու գործընթաց կա։ Ես հասկանում եմ, կա նաև ճնշում, միգուցե, վստահ չեմ, բայց միգուցե, արևմուտքի կողմից կա ճնշում Հայաստանի վրա, որոշակյորեն սահմանափակելու հայ-իրանական հարաբերությունների հատկապես անվտանգային բաղադրիչը, բայց ես չեմ կարողանում հասկանալ մի բան, դրա այլընտրանքը ո՞րն է, դրա այլընտրանքը Հայաստանի մի փոքր միգուցե բյուրեղացված եմ ասում, գրոտեսկով եմ ասում, Հայաստանը մահն է, քեզ ասում են, դու կարող ես խմել այս դեղը և այդ դեղը կօգնի քեզ առողջանալ, և մյուս կողմից քեզ ասում են, գիտես ինչ, դու այդ դեղը չպետք է խմես, որովհետև այդ դեղը արտադրել է իմ հակառակորդը, այսինքն դրան այլընտրանք առաջարկվում է մահ, ես շատ պարզ և պատկերավոր լեզվով փորձեցի ներկայացնել, հետևաբար Իրանի հետ ռազմավարական հարաբերությունները մեզ համար ունեն կենսական նշանակություն, Հայաստանի համար դրանք ասեմ այսպես ԿՄՀ-ի խնդիր չեն, դրանք կենսական նշանակության հարցեր են, հնարավորություններ, նաև մարտահրավերներ այդ հնարավորություններից բխող, և երկրորդ հանգամանքը կա, ցանկացած պետությունը, երբ մեկ այլ պետությանը զարգացնում է հարաբերություն, և դրան կա ասեմ այսպես կոշտ արձագանք կամ ոչ շատ կոշտ արձագանք, ոչ դրական արձագանք մեկ այլ պետությունից, պետք է առաջնորդվել հետևյալ տրամաբանությամբ, աշխատել նաև այդ ոչ դրական արձագանք ունեցող պետության հետ, և այստեղ է, որ մենք պետք է առաջնորդվենք մի շատ կարևոր տրամաբանությամբ, կարծում եմ բոլորը հիշում են խորհրդային կրթական հաստատությունների, որոշ հաստատությունների կոռումպացված բնույթը, երբ այդտեղ քո գոյությունը պահպանելու, զարգանալու և հաջողության հասնելու առումով դու ունեիր երկու շանս, կամ լինել շատ հարուստ հայրիկի որդի, և որը կկարողանար ապահովել կաշարքի այն մինիմալ պահանջմունքը, որը հնարավորություն կտարտվյալ ուսանողին հասնել ճակերտավոր հաջողության, կամ պետք է լինեիր շատ լավ սովորող գերազանցիկ, պայմանական եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը հարուստի որդի չէ, հարուստի որդի Ադրբեջան, որը ունի նավթային պաշարներ, չգիտեմ, էներգետիկ հնարավորություններ, ավելի հրապուրիչ է, հետևաբար մենք պետք է լինենք գերազանցիկ այս տարածաշրջանում, և փորձը ցույց է տալիս, որ հենց այդ գերազանցիկներն են ի վերջո գրանցում վերջնական արդյունք, ուստի այս համատեքստում Հայաստանը ունի թե մարտահրավերներ, թե հնարավորություններ, բայց դրանք կառավարելու համար նախ պետք է տեսլական, այդ տեսլականից բխող ծրագիր, ծրագրից բխող ճանապարհային քարտեզ, դրա տակ դրված ռեսուրսային բազայի հաշվարկ, մեր ռեսուրսների հնարավոր առավելագույն օգտագործում, ոչ բավարար ռեսուրսների պարագայում, աութսորսի ապահովում։